չկա էնտուզիազմ այնպիսի, ինչպիսին այլ դեպքերում։ Ոստիկաններն էլ չունեն էնտուզիազմ։ Ժողովուրդ ջան, նենց չի, որ բոլորին բռնում են, բոլորին։ Ստեղ մուտքը ազատ է, հայորդիները կարան գան ու իրանց աջակցությունը հայտնեն։ Նենց տպավորություն չլինի, թե փակ է Էջմիածնի մուտքը, մենք կարողացանք այստեղ հասնել։ Բոլորն էլ կարող են այստեղ հասնել ու ցույց տալ, որ հասարակությունը դեմ է այս քայլերին։ Մոտեցումը պետք է փոխվի ուղղակի, չի կարելի սենց լրիվ թրի ձևով մարդկանց ու մեր արժեքների դեմ։ Մարդիկ կան, ում համար Էջմիածինը սրբություն է։ Կարող է որոշում կայացնող ինչ-որ մարդու համար սրբություն չլինի։ Մեզ համար սրբություն է։ Ինչ խի են այս ճանապարհով գնում, չենք հասկանում մենք։ Ճանապարհին խոչընդոտներ կան, ասում են մեքենաները ստուգում են։ Ձեր Ոչ, ոչ մի խոչընդոտ, ոչ մի խոչընդոտ։ Եթե անգամ խոչընդոտ, ուղղակի կարող է ստուգեն, տեսնեն մեջը բան կա, չկա ու թողեն։ Որևէ սահմանափակում, ժողովուրդ ջան, ձեր հոգևոր կենտրոն գալու չկա։ Կարող եք գալ ձեր հոգևոր կենտրոն, մտնեք, մոմ վառեք ու լինեք ձեր եկեղեցու կողք։ Հիմա դուք այստեղ եք աջակցելու, ձեր աջակցությունը ցույց տալու Այո, նպատակով։ Այո։ Հանդիպելու եք նաև վեհափառին։ Եթե իհարկե նա ցանկություն հայտնի մեզ ընդունել, իհարկե։ Վստահ եմ, որ մենք հնարավորություն կունենանք իրեն տեսնելու։ Այսինքն այս ձևով, ձեր ձևով եկել եք Մեր ձևով, այո։ Միջամտել է հասարակական լայն կոնսոլիդացիա, որ ցույց տանք, որ մենք չենք ընդունում այս մոտեցումը։ Ձեր ձևերից մեկն էլ հենց սա է։ Այո։ Պարոն Մեր ձևերը մեր անցած ճանապարհով երևում է։ Պարոն Կարապետյան, նաև Սամվել Կարապետյանը բանտից հայտարարություններ է տարածում եւ վերջում անպայման նշում է, որ պայքարելու ենք։ Ինչ է սա նշանակում։ Ի վերջո, այս ամեն ինչի ելքը դուք ինչպես եք պատկերացնում։ Ես մի անգամ էլ նշեցի, որ մեր ժողովուրդը իր մեջ հասարակական տարբեր շերտերը պայմանավորվեն, ու եթե մենք բոլորով պայմանավորվենք եւ ցույց տանք մեր մոտեցումը, ոչ ոք չի կարողանա ոտնահարի մեր սրբությունները, մեր իրավունքները։ Իսկ եթե ոչ։ Եթե ոչ, ժամանակը ցույց կտա, Վահե ջան։ Իսկ այդ համախմբումը դուք տեսնում եք այսօր։ Այսօր մենք բոլորս ենք տեսնում, ճիշտը որ ասեմ, թե սոցիալական ցանցերի հարթության մեջ, թե Երևանում ու բոլոր քաղաքներում մենք տեսնում ենք, որ այս մոտեցումը չի արժանացել մեր հայրենակիցների հավանությանը։ Գոնե այս փուլում կանխարգելվեց։ Հիմա Այո, այո, այս մեթոդով չի կարելի, էլի կարծում եմ, որ ողջախոհությունը պետք է հաղթի, եթե ոչ, արդեն հասարակությունը կհասկանա, թե ինչ է կատարվում, բայց հուսով եմ, որ դրա կարիքը չկա, ողջախոհությունը կհաղթի, սա մեթոդ չէ։ Պարոն Կարապետյան, տպավորություն է, որ այս իրավաբանները հետ քաշվեցին, որովհետև գնում են երկրորդ թափ հավաքելու, որովհետև այս հարաբերական անդորի մեջ երկու հայտարարություն եղավ ԱԱՑ-ից և քննչական կոմիտեից, իրենք կարծես սպառնում են, որ քրեական վարույթ են նախաձեռնել և կձերբակալեն կամ հետևանքներ կունենան այն մարդկանց համար, որոնք կփորձեն իրենց խոսքերով խոչընդոտել իրավաբանների մուտքը վեհարան։ Սրա մասով Երկրորդ թափով ում դեմ գա։ Քո երկրի սրտի, Այ ում դեմ որ առաջ քո եկեղեցու սրտի դեմ ինչ վտանգ կա այստեղ։ Քահանաները շատ տխուր ու մտահոգիչ տեսարաններ ենք մենք այսօր տեսել։ Հուսով եմ էլ չենք տեսնելու։ Շնորհակալություն եմ հայտնում, սպասենք վեհափառը մեզ ընդունի ու կշարունակենք։ Շնորհակալ եմ շատ։ Ես կուզեի նաև իրավական գործընթացի Սամվել Կարապետյանի հետ կապված հայտարարություն տարածեցին փաստաբանները երեկ էր կարծեմ, որ թե ինչու են հրաժարվել նաև վերաքննիչ դատան դիմել Արմեն Դանիել հետ մի քիչ խուճուճ էր, բարդ էր, լավ չհասկացանք ինչ է տեղի ունեցել, եթե դուք կարող եք պարզաբանել։ Պարզ մեթոդներով, ինչ որ ճկուն մեթոդներով փորձում են այնպես անել, որ մի դատավորի, միայն մի դատավոր կարողանա որոշում կայացնի։ Ամենայն հավանականությամբ այդ դատավորը, որ կա, հնարավոր է կա կանխակալ ինչ որ վերաբերմունք ու կանխատեսելի որոշում կարող է կայացնել, այդ իսկ պատճառով ամեն ինչ արվում է, որ մի դատավոր ընդամենը այդ որոշումը կայացնի եւ այլ դատավորները երևի մի քիչ ավելի պրինցիպիալ, մի քիչ ավելի համարձակ չկարողանան այդ գործով առնչվել։ Այսինքն դուք հրաժարվել եք, բողոքը հետ եք վերցրել, բայց նոր քննություն, նոր բողոք պետք է ներկայացվի, նորից մակագրվել Արմեն Դանիելյանին, թե ո՞նց։ Ինչքան բողոքը հետ է վերցվել, սակայն ինչ-ինչ քայլերի հաջորդականությամբ այնպես են իրենք ստացել, որ բողոքը չստացվի հետ վերցնել, ճկուն, այո, Այսինքն վերաքննիչ դատարանով եւս կալանքը պահպանվի, հա, երևի։ Այո, այո, այո։ Բայց մենք պատրաստ ենք, ուզում եմ ասեմ, որ մենք պատրաստ ենք, մենք գիտենք ինչի համար ենք մենք այստեղ հասել, մենք պատրաստ ենք դրան ու բոլոր մյուս քայլերին, բոլոր մյուս շինծու թեմաներին մենք պատրաստ ենք, գիտենք, որ դա լինելու է ու պատրաստ ենք։ Իսկ Սամվել Կարապետյանը պատրաստ էր այստեղ Հայաստան ժամանելուց հետո, գիտակցում էր, որ իր հայտարարությունից հետո այսպիսի գործողություններ կլինեն։ Ներողություն եմ խնդրում, հետագայում կպատասխանենք, մենք հանդիպենք, շնորհակալ եմ բոլորին, շնորհակալ եմ։